գործը եւ սպես հայոց պատմության մասը վերջացավ դասավորեցի աշխատեցի որ հերթականությունը ճիշտ պահեմ մտածեցի որ հիմա մեր հայոց պատմությունը որ մի այսինքն կապված է պարսկաստանի պատմության հետ բերեմ մեր պարսկայից էլ հավաքածուներ ունիմ որոնց նկարները թագավորների հրամանները բոլոր այդ գրքի մեջ պիտի տեսնեք իրանց ստացած մեդալները իրանց թաղումը զորքով զորք երեք անձամորդուն են որ զորքն է եկել թաղելու համար դրանք բոլորն էլ կտան իրենց թորներին թորներին եւ նրանցից վերցրամ նկարները նրանք էլ սիրով ինձ աջակցեցին եւ այդպես գիրքը կազմվեց Այժմ եկեք դիմենք թվերին, մանրամասների վիճակագրության պատասխանատուն Քրիստինա Գասպարյանն է. 1999 թվականին հրատարակվել է Իրան-Հայաստան ոսկե կամուրջները 2000 տպաքանակով, 2006-ին բեմին նվիրված հայուհիները 2000 տպաքանակով, 2012-ին հրատարակվել է անմահները 2000 տպաքանակով, գրքերի վաճառքից ստացված գումարն ամբողջությամբ փոխանցվել է Հայաստանի մանկատներին. Դուք դիտում եք մանրամասները, իմ զրուցակիցը մշակութաբան Ալիս Նավասարգյանն է։ Դուք արդեն 3 գրքի հեղինակ եք։ Շատ հետաքրքիր աշխատություն է նաև հայ բեմի նվիրյալ հայուհիները։ Այո, եւ այնտեղ դերասանների անուններ կան, որոնք երբեք չես էլ մտածի, որ գուցե ծագումով հայ են։ Ինձ հետաքրքիր է, ինչպես եք իմացել այդ մասին, անձնական շփումներով, բարեկամների հետ, հարազատների հետ, ինչպես։ Եվ եթե կարելի օրինակներով։ Այո, այո։ Գրքերից հենց Հայաստանում տպված գրքեր կան, գրքույկներ, որ նրանց մեջից ես շատ բարա գրքույկներ են, նրանց մեջ կային, օրինակ, սփյուռքահայ հայտնի դեմքեր ընդդեղից կամ ուրիշ գրքերից հարցնելով ամերիկահայերը ավելի լավ գիտեն իրանցը այո ամերիկահայերից շատ մտերիմ ընկերուհիս է Լուսի Իշխանյանը գիտեք պիանիս եւ նրա ամուսինը Թանկյանը նրանք շատ առաջի անձնավորությունն այլ է որ ամերիկայում տպել են հայ ուրեմն Armenian Digest մագազինը նա ինձ տվեց ամբողջ իր հավաքածուներից մաս ասեց սրանցից օգտվի հայկանանց ճանաչելու համար այնտեղից օգտվամ եւ արդեն որ ասեց ես Թավրիզեցի եմ պիտի ես ձեւ ասեմ հետևից որ երթում ես ինքը արդեն կարողանում ես գտնել հանդել պրպտել օրինակ ինչպես իմացաք կոնկրետ օրինակներով հա Ուրեմն գիրքը սկսում է Մարուսիակ Փափազյանի կենսագրությամբ առաջին կինը։ Ամենահետաքրքիր պատմությունը որն էր։ Հենց Մարուսիակ Փափազյանն էր։ Առաջին կինը, որ ոտքը դրեց, հայ կինը, որ ոտքը դրեց բեմի վրա եւ առաջին կինը, որ Կոստանդինապոլսում բեմ բարձրացավ։ Նրա կյանքը շատ շատ հետաքրքիր էր եւ նրանից հետո բոլոր դերասանուհիների շատ դժվար ժամանակ են ունեցել, բայց կարողացել են հաղթահարեն։ Եվ ունեմ այնտեղ Սիլվա Կուչինա, որ ժամանակին Իտալիայի ամենահայտնի արտիստուհիներից էր։ Նա կթամ որ նա էլ հայ էր։ Շերը արդեն բոլորս գիտենք որ հայ էր ունեմ Սիլվի Վարդանը արդեն անունը Վարդանյան վրան ունեմ Կարեն Քոնդազյանին ամերիկա հայ է շատ մեծ անուն ունի թատրոնի ասպարեզում եւ նրան շատ ուրեմն շատ սիրում եւ գնահատում էր Թենեսի Վիլյամզը եւ միշտ ուզում էր որ Կարեն Քոնդազյանը իր գրվածքների արտիստուհին լինի առաջի խաղացողը
Եվ գրքիս մեջ կա ինքն էլ Թենեզի Վիլյամսի հետ, նա խաղաց Պավարոտի կյանքը, որ սարքեցին, Պավարոտի հետ էլ ուրեմն մուվի մեջ Կարեն Գոնդազյաններ խաղում, այդպես գրքիս վրա կա Հասմիկ Պապյանը, որը Աթիլա օպերայի մեջ է, դերի շատ սիրուն նկար է, սուրը ձեռքը շատ գեղեցիկ, ունեմ Գուլեգինան, ունեմ շատ շատ սիրով պատրաստեցի և ունեմ շատ հավաքածով, որ հույսով եմ կարողանամ կանանց մասին նորից երկրորդ գիրքը հրատարակել։ Իսկ ձեր հետաքրքրությունը ձեր աշխատանքը ընտանիքում ինչպես է ընդունվում։ Ձեզ ամեն կերպ աջակցում են, թե ասում են մի քիչ էլ տանն է եղեք, ապուր պատրաստելու։ Ես տանն եմ և սիրով ընդունում են երեխաներս, ամեն ինչ ինչ ժամը ինչպես դասավորել եմ և ընտանեկան պարտականությունները չեն խանգարում նաև աշխատելու։ Չէ, չեն խանգարում, հա։ Նորից վերադառնանք անմահների, եթե այն նվիրել եք ձեր թոռնիկներին, գիտեն հայերեն, հետաքրքրված են։ Նրանք դեռ փոքր են և կամաց-կամաց իրենց պատրաստում ենք, որ այս պատմությունները պատմում են իրենց և հայերեն ենք խոսում իրենց հետ, խոսում են հայերեն և կարծում եմ, որ հայ են մեծանալու, մի քիչ տարված են այդ կարթոններով Հալք, Սպայդերմեն կամ ինչ ամեն երեխաները, ես իրենց ասեմ շուտով մեր Սասունցի Դավիթ կգա և սրանց բոլորին։ Սասունցի Դավիթն ավելի ուժեղ է, քան Սպայդերմենը։ Մեծ մամ, ով է Սասունցի Դավիթ, ասամ նկարը բերելու է մեզ մեծ խմբեմ ձեր սենյակը մեր Սասունցի Դավիթի, այսպես է և բոլորը այդպես են ընդհանրապես, իմ գոնե, իմ շրջանի ծնողները այդպես են մեծացնում իրանց երեխաները։ Փոքրիկները միշտ հերոսն են, ընդհանրապես մեր ժամանակներում կարծես թե հերոսի խնդիր կա, այսինքն մենք բոլորս դիտում ենք, նաև Հայաստանում ոչ միայն արտասահմանում, բոլորս դիտում ենք այդ ֆիլմերը, սերիալները, բոլորս դիտում ենք մուլտերը, իմ աղջիկը տարված է Վինքսերով, ես չգիտեմ դրան նորմալ վերաբերվել թե ոչ։ Ես չեմ կարծում մենք որևէ ելք ունենանք նրանցից կտրել, այդպես է պահանջվում կարծես հիմա, չի կարելի։ Երեթե զուգահեռ մատուցել նաև մեր հերոսներին պիտի այդպիսի մի ֆիլմեր պատրաստվի։ Երբ 11 տարի ապրում ես մի գործով, 11 տարի ապրում ես դրանով, պատրաստվում ես, գրում ես, դրա մեջ ես և հանկարծ մի օր այդ գործն ավարտվում է, ինչ ես զգում հետաքրքիր է։ Պիտի ասեմ տխրում ես, որովհետև մենակ ես մնում արդեն, տեսնես վերջացավ այդ գեղեցկությունը։ Ու ժամանակավոր երեկ դատարկվածության զգացողություն։ Այո։ Բայց հաջորդը ինչին պիտի սպասենք։ Եթե առողջությունըց ուրեմը թույլ տա, երևի հայկական այդ մասին կարողանամ այդ գիրքը պատրաստեմ։ Բեմի նվիրյալ հայուհիները։ Բեմի նվիրյալ հայուհիները, այս մյուսը ավելի նկարչուհիները և նորից բեմի մայո արվեստագետ կանայք և համբավ ունեցող կանայք, այո։ Շնորհակալություն, կսպասենք ձեր հաջորդ գրքին։ Շատ շնորհակալ եմ ձեզանից ինձ այստեղ հրավիրելու համար, շատ շնորհակալ։ Մանրամասներում այսօր մշակութաբան Ալիս Նավասարգյանն էր։ Անմահները գրքի հեղինակը որևէ սենսացիոն բացահայտում չի անում, չի գրում իր կարծիքն ու չի վերլուծում իրադարձությունները փաստերի համադրությամբ, նա պարզապես ներկայացնում է դրանք ճշտված տեղեկություններով ու ազդեցիկ նկարներով։ Հարցի պատասխանը, թե ովքեր են անմահները, գիրքը թերթելուց հետո ավելի քան հստակ է դառնում։ Անմահ են այն մարդիկ, որոնց մասին հիշողությունը միշտ կենթանի է։
Դուք դիտում եք մանրամասները, մենք եթերում ենք ամեն օր 2-7-ից ուրբաթ նույն ժամին եւ ցանկացած ժամի մեր կայքում Arnews TV.am կայքում հասանելի են բոլոր թողարկումները, հաղորդումներ բաժնում։ Հետաքրքրեց հաղորդումը, ցանկանում եք մասնակցել, առաջարկել թեմաներ կամ եւս մեկ անգամ ճշտել տեսածն ու լսածը, մանրամասների համար զանգարել Arnews կամ այցելել մեր կայք։ Չէ՞ որ եթե չգիտենք մանրամասները, նշանակում է մեծ հաշվով չգիտենք ոչինչ։